Դիմադիր Հայազգային կոնգրեսի առաջնորդ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ազատության հրապարակում հրավիրված հանրահավաքի ժամանակ սահմանեց արտահերտ ընտրությունների վերջնաժամ կետը։ Ժողովրդավարական երկրներում, ինչպես արդեն նշվեց, արտահերտ ընտրությունները ներքաղաքական ճգնաժամերի լուծման կամ սոցիալական դարբատության թուլացման սովորական ընթացակարգ են, շատ սովորական, շատ ընթացիկ, իսկ ցինիկների տեսակետից գոլորշի բաց թողնելու միջոց, եթե կուզեք այդպես համարեք, դա էլ սոցիալական իր գործառույթը ունի։ Մինչդեռ մեր իշխանությունները արտահերտ ընտրություններից վախենում են ասես ժանտախտից, և դա բնական է, քանի որ բռնապետություններն ընդհանրապես, եթե հնարավորություն ունենային, ոչ արտահերտ և ոչ իսկ հերթական ընտրություն չէին անցկացնի։ Բայց բարեբախտաբար ամեն ինչ չէ, որ կախված է նրանց կամքից։ Մաղթենք սակայն, որ ողջախոհությունը գոնե այս անգամ չդավաճանի վարչախմբի պարագլուխներին, և առաջիկա 1-2 ամսում նրանք վերջնականապես կողմնորոշվեն արտահերտ ընտրություններ անցկացնելու հարցում։ Հակառակ դեպքում ողջամիտ կոչված ժամկետը սեպտեմբերի սկզբին արդեն սպառված կհամարվի, և մեր օրակարգում կմնա ընդամենը 1 պահանջ, այլևս ոչ մի արտահերտ ընտրություն, ոչ մի ընտրություն, կմնա 1 պահանջ, այն է Սերժ Սարգսյանի և իշխող կոալիցիայի անվերապահ հրաժարականը։ Այսօր պետք է լուծվի 1 հարց. Հայաստանում արտահերտ ընտրություններով լեգիտիմ իշխանության ձևավորումը, և այդ հարցը պետք է լուծվի կամ երկխոսության միջոցով, որը մեր համար գերադասելի է, քանի որ դա կապահովի անցումը դեպի ժողովրդավարություն, կամ ժողովրդի ընդվզման միջոցով։ Նման հայտարարություն Զուրաբյանն արեց այսօր Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում։ Ներկայում արտահերտ ընտրությունների անցկացումը ըստ էության հանդիսանում է իշխանություններին Հայազգային կոնգրեսի ներկայացրած հիմնական պահանջը։ Մյուս կողմից, ինչպես հայտնի է, վերջերս ԵԽԽՎ-ում պատասխանելով ընդդիմադիր ժառանգություն խմբակցության падգամավոր Զարուհի Փոստանջանի արձին, նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց. Ոչ, ես չեմ պատրաստվում արտահերտ ընտրություններ անցկացնել Հայաստանում։ Կարող ենք այսպիսով եզրակացնել, որ Հայազգային կոնգրես իշխանությունների երկխոսությունը ավարտվել է, կամ օրակարգը միգուցե փոխվի։ Ոչ, ես այդպես չէի եզրակացնի։ Եթե Սերժ Սարգսյանը այսօր չի պատրաստվում արտահերտ ընտրությունների, ոչինչ չի խանգարում իրեն որոշ ժամանակ անց սկսել պատրաստվել արտահերտ ընտրությունների։ Իշխանությունը աշխատում է ընդդիմությունը իր թևի տակ մտցնել ու սիրում փափուկ պահի։ Ընդդիմության մեջ էլ ինձ թվում է տրեզոմիսլյաշի մարդիկ կլինեն, որոնք գտնեն, որ արտահերտ ընտրությունները իսկապես նոնսենս է։ Ես չեմ հավատում, որ բուրը զարգացումները կսկսեն։ Կարծում եմ, որ ուղղակի իշխանությունների ժամանակ են փորձում ձգել և մի քիչ սիրունանալ։ Մեր ընդդիմությունը շատ թույլ է, որպեսզի ուժեղ քայլեր ձեռնարկի։ Ողջունում եմ ընդդիմության քայլը։ Ես կարծում եմ տեղին է։ Այսքան դուք կարծում եք, որ արտահերտ ընտրություններ են պետք։ Պետք են, անհրաժեշտ են։ Իշխանության կողմից եմ տեսնում շուտ։ Հիմա ինչ կարևոր է, ով ա, ոչ նա է, իմ քերին, ոչ նա։ Իմ համար իմ ազգը ապրի։ Ճիշտ ասած, ոչինչ չեմ սպասում։ Բան փոխել։ Ես ղեկավարին փոխել։ Այդ կամ բան։ Ընդդիմությունը կկարողանա փոխել ղեկավարությունը։ Բայց որ փոխի ես։ Ինձ թվում է ընդդիմությունն ու մեր ղեկավարությունը ոնց որ թե ուզում են ընդհանուր լեզու գտնել և իրար հետ համագործակցել։ Հուսով եմ ավելի ռադիկալ գործողությունների։ Դա այն է, եթե սկսվեն քաղաքացիական անհանգստության ակցիաներ, պերմանենտ միտինգներ, երթեր, նստածույցներ։ Ինչպես նշել է պարոն Նիկոլ Փաշինյանը,
ազգային կոնգրեսից կախված է 10%-ը, մնացած 90%-ը իհարկե օբյեկտիվ պատճառներ պետք է ունենան եւ կախված է ժողովրդի, ինչպես ասում են, բողոքելու ցանկությունից, ընդունակությունից ու կարողությունից։ Եվ իշխանությունները եւ ընդդիմադիր հայազգային կոնգրեսը շահագրգիռ են երկխոսության կայացմամբ։ Ազատություն ռադիոկայանի զրույցում այսպիսի կարծիք հայտնեց համագործակցություն հանուր ժողովրդավարության կենտրոնի նախագահ Ստեփան Դանիելյանն ու փաստարկեց։ Շահագրգռվածության հիմնական պատճառը այն է, որ ապագա ընտրությունների ժամանակ քաղաքական դաշտ այդ երկու ուժերը պետք է միմյանց հետ կիսեն եւ ընդդիմությունը, հակը պետք է ճանաչի ընտրությունների արդյունքը, դրանով լեգիտիմացնելով ապագա խորհրդարանական ընտրությունները։ Այսինքն հասարակությունն այդ գործընթացից ըստ նրա մեծ հաշվով չի շահելու։ Նրանք պետք է միասնական իմ կարծիքով որևէ փաստաթուղթ ստորագրեն եւ դա ներկայացվի, որ հանուն այդ փաստաթղթի ընդդիմությունը հակը ճանաչում է իշխանությանը, հանրապետական կուսակցությանը։ Սա քաղաքական խաղն է մոտակա երկու տարվա կտրվածքով։ Երկխոսության նշանակությունն ու քաղաքական բովանդակությունը բոլորովին այլ դիրքերից է գնահատում հրապարակախոս Տիգրան Պասկևիչյանը։ Ես գրեթե վստահ եմ, որ երկխոսությունը անպայման տեղի ունենալու, նկատի ունենալով մի կողմից հայազգային կոնգրեսի ուրեմն համառությունը եւ հետեւողականությունը ես հարցում, մյուս կողմից իշխանությունների ուրեմն այլ կերպ այդ ուրեմն հասարակական պահանջներին այլ կերպ արձագանքելու անընդունակություն։ Ստրասբուրգում ունեցած իր ելույթում նախագահ Սարգսյանն ասել էր, թե չի պատրաստվում արտահերտ ընտրություններ անցկացնել։ Արդյոք անգամ այդ հայտարարությունից հետո չի կարելի երկխոսության օրակարգն ու առհասարակ թեման սպառված համարել։ Ինչպես մինչև աստորեն մայիսի վերջը իշխանությունները ամեն ինչ արեցին, հաշվեցին նույնիսկ մի օրը, մի ժամը ձգելու համար, այդպես էլ հիմա են անելու։ Գիտեք, սա կարծեմ թվով 43-րդ վճռական եւ որոշիչ հանրահավաքն է։ Իմ կարծիքով սա հերթական հանրահավաքն է լինելու եւ ամբողջ խնդիրը ժամանակ ձգելն է միջի խորհրդարանական ընտրությունները։ Չեմ սիրում վախատեսումներ անել, բայց քանի որ նաեւ որպես քաղաքացի ընդդիմադիր շարժման ակտիվ անդամ եմ, ես կարծում եմ, որ մեր շարժումը անկասելիորեն գնալու է դեպի հաղթանակ։ Եվրախորհրդի նախարարների կոմիտեն ԱՄԵԿ+ հեռուստաընկերության գործը փակելու որոշումը կայացրել է առանց բավարար եւ իրավական հիմքերի, պնդում է լրագրողական եւ իրավապաշտպան 15 կազմակերպություններ։ ԱՄԵԿ-ի հարցը շատ հեռու է լուծված լինելուց, որովհետեւ մինչեւ այսօր եթեր վերադառնալու որևէ մի ձևը ապահովված չի։ Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչները համոզել են նախարարների կոմիտեին, որ բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկվել են, մանավանդ նաև այդ 30,000 եվրոն են լուծվել, բայց կրկնում եմ, դա ամենևին էլ այդպես չէ, Հայաստանում այդ բարենպաստ պայմանները չեն ստեղծվել ԱՄԵԿ+-ին եթեր վերադարձնելու համար։ ԱՄԵԿ+-ը եթերազրկվել է 2003-ի նախագահի ընտրություններից ամիսներ առաջ։ Հարցը նրանում է, որ ամենայն դեպս մինչև ԱՄԵԿ-ի փակումը մենք գնում էինք որոշակի ճանապարհով եւ հնարավոր էր, որպեսզի մենք դառնայինք ազատ մամուլ ունեցող երկիր, նախադրյալներ կային դրա համար։ 2002-ից հետո ստեղծվեց մի առժամանակ շատ ավելի խիստ վախի մթնոլորտ նաեւ լրատվամիջոցների շրջանակում։ Վայոց Ծորի մարզի Եղեգնաձոր քաղաքում այսօր կայացած գործադիրի արտագնանիստում ազգային վիճակագրական ծառայության նախագահ Ստեփան Մնացականյանը ներկայացրեց գնաճի վերաբերյալ ամփոփ ցուցանիշները։ Գների մակարդակը մեկ ամսում նվազել է 1.4%-ով։ Տարվա սկզբից մենք ունենք 3.5%-անոց գնաճ, ակնկալվում է, որ հուլիս օգոստոսին ևս կարձանագրվի գնանկում։ Կառավարության այսօրվա նիստում ի թիվս այլ հարցերի գործադիրը հավանության արժանացրեց նաև Հայաստանի Հանրապետության կառավարության Պարտքի կառավարման 2012-14 թվականների ռազմավարական ծրագրին հավանություն տալու մասին որոշման նախագիծը։ Նկատենք, որ դեռ այս տարվա սկզբին նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ասել էր, թե Հանրապետության արտաքին պարտքի այժմյան մակարդակի պայմաններում 2013-14 թվականներին Հայաստանը իզոլացիա չի լինելու վճարել վարկային տոկոսները, հայտնվելով դեֆոլտի իրավիճակում։
Խոսքը չի վերաբերվում, որ մենք ցանկացած պարտք պետք է վերցնենք, խոսքը չի վերաբերվում, որ մենք չպետք է ուշադիր լինենք արդյունավետ կառավարելու։ Մենք ունենք պարտք, որը զգալի է մեր երկրի համար, որը արդյունավետ պետք է կառավարվի, սակայն կայունության տեսակետից այն խնդրահարույց չէ։ Ըստ նախարարի, Հայաստանի պետական պարտքն այսօր շուրջ $4 միլիարդ է։